Տատիկ ջան, տեղյակ եք, որ 5-րդ մասիվ եկեղեցու շուրջը շուրջ 100 ծառ են հատել։ Դե այդքան դատարկ այգի որ լինի, հատել են, պարզ չի։ Այգի ա, բայց մի հատ ծառ չի երևում։ Իսկ ինչպե՞ս եք դուք վերաբերվում ծառահատում։ Շատ վատ։ Ծառը շնչող բնության զարդն է։ Ոնց կարելի է հատել։ Շատ վատ։ Իսկ դուք, օրինակ, ի՞նչ կոչ կանեիք ծառահատումների դեմ, ինչպես Փոխանակ նորը դնելու, եղածն են կտրում։ Հեչ։ Դե կանաչ շատանա, օդը մաքրվի, մարդիկ կարողանան նորմալ շնչել, դարձրել են քարե քաղաք։ Այդպես, աղջիկս։ Շնորհակալ ենք շատ, տատիկ ջան։ Ինչպե՞ս եք դուք վերաբերվում ծառահատման։ Եթե մարդկության օգտի համար ա, ծառերի աճի համար ա, լավ եմ վերաբերվում։ Իսկ տեղյակ եք, որ եկեղեցու շրջակայքում շուրջ 100 ծառ հատել են։ Հա, տեղյակ ենք, այդ շինարարության պատճառով։ Իսկ դրան ինչպես եք վերաբերվում։ Չգիտեմ, դա քաղաքականության գործն ա, էլի, չեմ կարող ասեմ ոնց եմ վերաբերվում։ Որպես օրինակ քաղաքացի, ձեզ համար ավելի լավ չէ, որ ծառը Հա, իհարկե լավ ա, որ ծառերը լինեն, թթվածին լինի։ Իսկ հաճախ եք նկատում ձեր շուրջը ծառահատումներ։ Չէ, հա, ծառահատում չէ, բայց ճյուղերը կտրում են, որպեսզի լավ աճի։ Ինչպե՞ս եք վերաբերվում ծառահատումներին։ Բացասական։ Իսկ տեղյակ եք, որ այս տարածքում 100 ծառ կտրել են եկեղեցի։ Չէ, տեղյակ չեմ։ Իսկ դուք որպես քաղաքացի ի՞նչ կոչ Ես որպես քաղաքացի եմ, հեն այն էլ իմ ծառերն են, ես տնկում եմ ծառերը։ Ինչպե՞ս եք դուք վերաբերվում ծառահատումներին։ Ծառը պետք է տնկել, հատումներին չգիտեմ։ Չոր ծառերը կարելի է կտրել։ Իսկ տեղյակ եք, որ եկեղեցու բակում շուրջ 100 ծառ են հատել։ Չէ, դա որ լսում։ Դե ես չեմ իմանում ինչպիսի ծառեր են հանել։ Չոր ա, կանաչ ա, դա չէ, ես չեմ իմանում։ Իսկ դուք որպես քաղաքացի ի՞նչ կոչ կանեիք, այսինքն ծառահատման դեմ ի՞նչ կոչ կանեիք։ Նորից տեղը տնկել նույն ծառերը կամ ուրիշ ծառեր։ Հիչ ուրիշ բան չկա։ Իսկ կողմ եք, որ օրինակ հաստ բնով ծառերը հանեն ու ինչ որ դեկորատիվ ծառեր տնկեն դրանց փոխարեն։ Դե բոլորն են դեկորատիվ, ասե պտղատու ծառեր չկա փողոցում տնկած։ Ինչ։ Այսինքն դուք դեմ եք ծառահատում։ Ինչին։ Ծառահատումներին դեմ եք։ Դեմ եմ, բա ինչ ծառահատում, եթե չորացած չի, կտրում են, դեմ եմ։ Սա գյուղատնտեսները ավելի լավ կիմանան։ Ինչպե՞ս եք վերաբերվում ծառահատումներին։ Իհարկե վատ։ Նայած ինչ ծառահատման, բայց Իսկ տեղյակ եք, որ եկեղեցու շրջակայքում շուրջ 100 ծառ են հատել։ Գիտեմ, ծառահատումը եղել է, ծառերը հատել են, ես այդ ծառերին ծանոթ էի, ծառերի հետ պատմություն էր կապված, բայց եթե անեն իրենց խոստացածը, որ այդտեղ կլինի լավ այգի, ծառահատմանը դեմ եմ, բայց այս դեպքում կողմ եմ։ Ուղղակի մի քիչ հավատը քիչ է, թե կանեն այն, ինչ խոստացել են, որ այդ տարածքում կլինի լավ այգի։ Ես չէի սպասում, թե այդ աստիճանները այդ ձև գեղեցիկ որակով կանեն։ Իսկ ընդհանուր ի՞նչ կոչ կանեք որպես քաղաքացի, այսինքն ծառահատման դեմ, դուք որպես քաղաքացի։ Գիտեք, պիտի մասնագետ լինել, իսկ այն մարդը, ով որ այդ ծառահատումների հարցով ա զբաղվում, նայում ես դեմքին, դեմքի արտահայտությանը, հավատ չի ներշնչում Բեգոյան կոչվածը։